Բան էլ ասեմ, մի օր ծնողական ժողովի չէի գնացել, դասվարա հարցրել էր, ինչու չի մայրիկդ եկել, ասել էր, գիտեք իրան ինչ դժվար է, ինքը 4 երեխա ունի։ Այդպես ինչ ասել։ Բա դուք իրան ճիշտ հասկացիք։ Ինձ չէիր ասել դու, որ ես ասեմ ինչ-որ բան։ Տեքստերը չէիր գրել սցենարը։ Չէի ասել ինչ պիտի ասեմ, ասում եմ, նա 4 երեխա ունի, ներեք նրան։ Տիկին Լաուրա ջան, լավ ենք ձեզ օգնում։ Կողքից խոսում ենք, դուք էլ սիրուն փաթաթում։ Ես էլ լսում եմ ձեզ։ Ինչ պատմություններ է պատմում Անահիտը, գալիս է տուն ու ձեզ ինչեր է պատմում, ասեք։ Հումորներ է անում։ Շատ։ Պատկերացնում եք, չէ, որ բոլորիս արյունը։ Ես իրեն շատ եմ սիրել առաջի օրը հենց տեսնելուց։ Այ որ տեսակ, ինչ օր էր, ինչ։ Իմ ծննդյան օրն էր։ Արտակը Անահիտի հետ եկավ, դուռը բացեցի, միանգամից փաթաթվեց իրեն ու ասեցի, ժպտերես ինքը իմ ամենասիրած բանը, որ ժպտերես են լինում։ Դուռը բացվեց, մտանք, փաթաթվեցինք, ես ուղղակի ծաղիկներ էի բերել, որտեղ ինչ ես անում, ծաղիկներ, չէ՞։ Ու փաթաթվեցինք, ասեց, շատ շնորհակալ եմ, որ իմ տղայի կողքն ես, ես վերջ։ Այդ օրվանից իմ տոլման մաման ա փաթաթ։ Արտակից որ ուրախ տրամադրությունը տեսա, շատ։ Տիկին Լաուրա, այս մտավախություն չունեիք, որ հանկարծ պահի տակ Անահիտը կարող է չմերվել կամ նրա հետ կարող են չմերվել դուստրերը Արտակի։ Երկու շշմելու սիրուն լավ երեխեք։ Ոչ, երեխաները շատ իրեն սկզբից սիրել են, ընդունել են։ 21 տարեկան երեխան եկավ ու միանգամից դարձավ Շատ ճիշտ է։ երկու երեխա մայր, երեխա։ Երեխա։ Երեխայի մայր, երեխաները իրեն շատ սիրեցին ու իրեն հենց սկզբից էլ որ սիրել են, ընդունել են, ասել են կդառնաս մեր մայրիկը։